Արև, եկար։ Հա եկա։ Սուրճ կուզես։ Չեմ ան ոչինչ չեմ ուզում։ Իսկ Արամը գնաց աշխատանքի։ Բժշկին տեսակ։ Տեսանք հետո Արամը գնաց։ Բա ինչ ասեց։ Ոչ մի լավ բան։ Այսինքն Ես էլի հղի չեմ ու չեմ կարող երեխա ունենալ։ բա ասում էիր, այդ էկոյի տարբերակը մեծ հավանականություն ունի։ Հավանականությունը մեծ է, բայց ոչ 100%։ Տեսար էս էլ չստացվեց։ Բա հիմա ինչ ենք անելու։ Գիտես ես գիտեմ ինչ ենք անելու։ Գիտես ինձ դուր է գալիս, որ չեմ կարողանում երեխա ունենալ, որ ոչ ոքի պետք չեմ։ Բայց ինչի ես նյարդայնանում, մենք ինչ մեղք ունենք։ Քեզ ոչ ոք չի մեղադրում։ Հա չեք մեղադրում։ Ուղղակի ոչինչ չեք ասում, բայց ձեր խոսքի, հայացքի, ամեն ինչի մեջ մեղադրանք կա։ Դու անարդարացի ես։ Անարդարացի։ Իսկ ի՞նչն է արդարացի։ Որ մեկը 10 երեխա ունի ու չի կարողանում պահել, իսկ մյուսը երազում է գոնե մի երեխա ունենալ։ Ես քեզ հասկանում եմ։ Դու ոչ մի մեղք չունես։ Բայց դու իրավունք չունես ոչ ինձ, ոչ Արամին, ինչ որ հարցում մեղադրել։ Մենք մեղավոր չենք, որ Մաման տանն է։ Չէ, գնացել է հորքուրենց։ Այսօր չի գալու, մնալու է այնտեղ։ Պարզ է։ Այսինքն Արև, ինչ է նշանակում պարզը։ Ինչ ես ուզում դրանով ասես։ Ուզում եմ ասել, որ սկեսուրը հիասթափվել է հարսի հերթական արարքից։ Արև, դու իսկականից մամայի մասին տենց ես մտածում։ Չեմ մտածում, տեսնում եմ։ Տեսնում եմ ձեր մեղադրական հայացքները։ Ինձ թվում է դու չես էլ հասկանում հիմա ինչ ես խոսում։ Էդ դուք չեք հասկանում։ Դուք չեք կարողանում նայել աչքերիս մեջ ու ասել ճշմարտությունը։ Որովհետև դու երեխա ունենալուց բացի ուրիշ բանի մասին չես խոսում, Արևիկ, հասկանում ես։ Գնում ես, հետազոտվում ես, հետո գալիս ես բողոքում ես, որ մենք չենք կարողանում երեխա ունենալ։ Մենք չէ, ես։ Խնդիրը իմ մեջ է։ Արև, եթե դու սենց շարունակես, դու ավելի շատ խնդիրներ կունենաս։ Այսինքն, ես հոգնել եմ Արև ամեն օր նույն բանը լսելուց, հասկանում ես։ Քեզ թվում է ինձ հաճելի, հա։ Արև, ես գալիս եմ տուն, դու խոսում ես երեխա ունենալու մասին։ Ես գնում եմ աշխատանքի, դու զանգում ես էլի նույն թեման։ Ինչ անեմ, աչքերս փակեմ ու ձևացնեմ, որ ամեն ինչ լավ է մեր կյանքում, հա։ Չէ, մի ձևացու, Արև։ Մեր կյանքում իրականում ամեն ինչ շատ լավ է։ Չէ, դու չես հասկանում։ Ոչ ոք ինձ չի հասկանում։ Ինձ թվում է դու սկի քեզ չես հասկանում։ Արամը սիրում էր կնոջը, սակայն Արևիկի երեխա ունենալու մոլուցքը հասել էր այն աստիճանի, որ ամուսիններն այլևս ի վիճակի չէին առանց վիճելու որևէ հարց քննարկել։ Արամ, սուրճ տխում ես։ Չէ, Գիտեի, որ չես ուզելու, հյութ բերեցի։
Շնորհակալ եմ։ Տան տրամադրի ես։ Մի քիչ։ Սի վերջերս ինչ-որ միշտ տրամադրություն չունես, բան է եղել։ Չգիտեմ, մանր հնարավոր է։ Լավ, արի այդ վատ մտքերը ու վատ տրամադրությունը թող մի կողմ։ Ու մեզ հետ արի փափ։ Այսօր ուրբաթ է կգնանք ուրախանանք։ Չէ, մանր։ Արամ, լավ, խնդրում եմ։ Չեմ կարող, մանր, գիտես, որ վաղը գործողման եմ։ Ես էլ եմ վաղը գործողման, բայց խոսքը սուրվա մասին է։ Աշխատանքից հետո գնում ենք։ Դե, քանի որ ինձ ուրիշ ընտրության հնարավորություն չես թողնում, կգնանք լավ։ Լավ։ Արև այսօր ուշ եմ գալու, հանդիպում ունեմ։ Լավ։ Չի քնած չես։ Քեզ ասել էի, չէ՞ որ ուշ եմ գալու։ Ուշ ես գալու գործնական հանդիպումից։ Հա։ Մի խափիր ինձ Արամ։ Մի խափիր։ Արև ես գնում եմ քնելու։ Չես գնում։ Ասա ինչ է իրանում փաբում այդ Խմում էի։ Փաբում խմում էի։ Գործընկերներիս հետ խմում էի, հետո գործընկերներիդ թե գործընկերուհիներիդ։ Ու չասես չէ։ Ընկերուհիս տեսել ա ձեզ։ բայց ես չեմ էլ պատրաստվում ասեմ չէ, Արև։ Ուրեմն դավաճանում ես ինձ։ Ինչ ես խոսում, Արև։ Ինչ դավաճանության մասին ես դու խոսում։ Ես ու հիմար չեմ։ Ես շատ լավ եմ հասկանում։ Եթե այդպես չլիներ, չէիր ասի, որ գործնական հանդիպման ես։ Հա, Արևիկ, խափել եմ։ Խափել եմ, որ սենց տեսարաններ չսարքես։ Արև, ես ինչ եք անում։ Արդեն ուշ է, վեր կացեք։ Ես գնում եմ քնելու։ Չես գնում, մենք չենք վերջացրել։ Բարի գիշեր։ Հիմա էլ կասես, որ ես եմ մեղավոր։ Արի բալես։ Բարի լույս։ Բարի լույս։ Թեյք խմես։ Հա, մենակ թե։ Արամ ինձ կներես երեկվա համար։ Ուղղակի շատ էի նեղված։ Չհասկացա ոնց եղավ։ Լսի, մտածում եմ արձակուրդ վերցնես։ Գնանք միասին քաղաքից դուրս, կհանգստանանք, կցրվենք։ Մենակ ես ու դու։ Արև, այսօր գնում եմ գործուղման։ Հա, գործողումից հետ արի, արձակուրդ վերցրու գնանք։ Արև, մի շաբաթով եմ մեկնում։ Մի շաբաթով։ Բայց ինչ չէիր ասել։
Կներես, որ տենց լուրջ բաց թողում եմ ունեցել։ Եվ ում հետ ես մեկնում գործուղման։ Մեր գրասենյակից ես ու Մանեն, եթե դա է քեզ հետաքրքրում։ Պարզա։ Իսկ ձեր գրասենյակում բացի քեզնից ու Մանեից ուրիշ թարգմանիչ չկա։ Արև, ինչ ես ուզում ասած լինես չեմ հասկանում։ Դու Մանեից ինչ ես ուզում։ Որովհետև տեսնում եմ, թե քեզ ոնց է նայում։ Արև, հասկանում ես, որ անհեթեթ բաներ ես խոսում։ Գիտես ինչ, ես շատ լավ եմ տեսնում, որ դու Ինչ։ Ես ինչ, Արև։ Դու չես ուզում հասկանաս, որ ես ոչ ոք չունեմ։ Ես միայն քեզ եմ սիրում։ Հասկանում ես։ Միակ պատճառը, որ մենք չենք կարողանում երջանիկ ապրել, այդ քո պահվածքն է, Արև։ ոչ։ Միակ պատճառը իմ չհղիանալն է։ Ու դու շուտով ընտանիք կկազմես, կին կունենաս, երեխա կունենաս ու շատ երջանիկ կապրես։ Արև, դու հասկանում ես ինչ ես խոսում։ Ես միակ կինը չեմ ես աշխարհում, ով չհղիանալու համար բաժանվում է։ Միակը չեմ։ Ես հասկանում եմ, որ դու միակը չես, բայց ես քեզ ասել եմ, ելքեր կան, Արև։ Մենք վերջ-վերջո կարող ենք երեխա որդեգրել։ Ես չեմ ուզում երեխա որդեգրել։ Ու դու լավ գիտես դրա մասին։ Չես կարծում, որ ժամանակն է, որ կարծիքդ փոխես։ Չէ, չեմ կարծում։ Դա իմ ու քո երեխան չի լինի, Արամ։ Շատ եմ ցավում, որ տենց ես մտածում։ Ես գնում եմ, հետ չեմ գալու մի անգամից գործից գնալու եմ օդանավակայան։ Հա, այս տեքստն էր Արամ։ Վստահ ես։ Հա, ուղարկի մեյլին։ Բարև։ Բարև, բարև։ Արև, ինչ որ բան ա եղել։ Չէ։ Ուղղակի պայուսակը էիր մոռացել, բերեցի։ Ամեն մտածեցի մի անգամ ավել կտեսնեմ քեզ։ Լավ, ես ձեզ չխանգարեմ, հետո կաշխատենք։ Չէ, չես խանգարում։ Ինչի մտածեցի, որ պիտի խանգարես։ Արև, վերջ դուր։ Անը կներես։ Դու ուրիշ ձև չես կարա, չէ։ Ինչ։ Նորից ինձ ես մեղադրում։ Արև, բա ում մեղադրեմ, գալիս ես գործընկերներից մոտ ինձ խայտարակ ես անում։ Գործընկերներիդ հետ գործնական հարաբերություն ունեցիր, լավ։ Չհասկացա, բա քո կարծիքով ես տեղի չեմ անում։ Արամ, ես կույր չեմ։ Ես ամեն ինչ շատ լավ տեսա։ Արև, ես մի շաբաթով գնում եմ։ Դու մի շաբաթ ժամանակ ունես մտածելու, մտածի։ Ուզում ես իմ հետ ապրես, թե չէ։ Ուզում ես մենք միասին երջանիկ լինենք, թե չէ։ Ուզում ես երեխա որդեգրենք, թե չէ։ Մի շաբաթ ինձ թվում է բավականին ժամանակ է այս ամեն ինչը մտածելու համար։
Արևիկը վստահ էր, որ Արամն իրեն դավաճանում էր։ Նա համոզված էր, որ իր երեխա չունենալու հանգամանքը մի օր կստիպեր Արամին լքել իրեն։ Իսկ երեխա որդեգրելուց Արևիկը վախենում էր, որովհետև ներքին համոզմունք ուներ, որ միևնույնն է, իրենք չէին կարողանալու այդ երեխային սիրել այնպես, ինչպես կսիրեին իրենց հարազատ զավակին։ Մի ժամ առաջ։ Լավ, շնորհակալ եմ։ Արև ջան, Արամը զանգեց, ասեց, որ գրասենյակ ա գնում։ Հա։ Հա, Ես էլ զանգեցի օդանավակայան, ասեցին մի ժամ առաջ վայրեջք կա կատարել։ Իսկ Արամը գնացել է օֆիս, ինչի տուն չի եկել։ դե երևի գործ ունի գրասենյակում։ Ինչ գործ, մամ։ Դու էլ ես Արամի հետ իմ դեմ դուրս եկել։ Չեմ հասկանում, ինչից ես ենթադրում, որ այս տանը ինչ-որ մեկը քո դեմ ա։ Դեմ չեք, դեմ եք։ Որովհետև չեմ կարողանում երեխա ունենալ։ Այս տանը մենակ դու ես այդ թեմայով խոսում։ Հասկացիր, աղջիկ ջան, իմ եւ Արամի համար դա շատ դժվար թեմա է։ Մենք աշխատում ենք ինչ-որ մի բան անել, ինչ-որ տարբերակներ գտնել։ Իսկ դու անընդհատ ինչ-որ բան ես անում։ Ինչ եմ անում։ Ձեզ թվում է ես չեմ տանջվում։ Դու քո այդ վարքով ստիպում ես, որ ամուսինդ տուն չգա։ Դու հասկանում ես, թե ինչ ես անում, Արև ջան։ Մամ, ես երեխաների հետ եմ աշխատում։ Ամեն օր նրանց նայելիս ես հիշում եմ, որ չեմ կարող երեխա ունենալ, ի վիճակի չեմ։ Ինչ անեմ, մամ։ Ոչ ոք չի կարող հասկանալ, թե ես ինչ եմ զգում։ Արևիկ, հաշտվիր իրականության հետ։ Դու կարող ես մայրանալ։ Դու չես կարող երեխա ունենալ, բայց դու կարող եք երեխա որդեգրել, երեխա վերցնել ու մեծացնել, հասկանում ես։ Չենք կարող։ Դա իմ ու Արամի երեխան չի լինի։ Կլինի։ Կլինի, քո ու Արամի երեխան կլինի։ Հավատա, իմ թոռնիկը, Արև ջան, հավատա, դու կարող ես դա անել։ Չէ, Արամ, այստեղ լրիվ ուրիշ տեքստ ա գնում։ Տեսնեմ։ Ճիշտ ես։ Ոչ մի կերպ չեմ կարողանում կենտրոնանալ։ Երևի մինչև ստեղ գալիս պիտի գնայի տուն մի քիչ հանգստանայի, նոր գայի։ Ես գիտեմ ինչի չես կարողացել տուն գնալ։ Ես կականից շատ հոգնացեմ, ես երևի գնամ տուն։ Ես զարմանում եմ, դու ոնց ես տենց աշխույժ։ Այդ նրանից ա, որ քո հետ եմ շփվում։ Չէ, մանե, տենց չի կարող լինի։ Էդ սխալ է։ Մեր մեջ չի կարող տենց բան լինի։ Արամ, ես քեզ սիրում եմ։ Մանե, ես ամուսնացած եմ։ Գիտեմ։ Հա, ամուսնացած ես։ Բայց կինդ ես նկատում եմ, որ ձեր հարաբերությունները էլ առաջվանը չեն։ Մանե, մեր խնդիրները, այդ մեր խնդիրներն են, մենք կլուծենք։ Դու հասկանում ես, ես Արևիկին սիրում եմ, անկախ ամեն ինչից։ Ու ես վստահ եմ, որ մեր խնդիրները մենք կլուծենք։ Բարև մանե։ Բարև։ Արամ, ժամանակ ունես, կարող ենք խոսել։ Ես ձեզ չեմ խանգարում։ Չէ, մանե, դու մնա գործը վերջացրու, մենք կգնանք։
Արամ, ես երկար եմ մտածել։ Ես չեմ ուզում կորցնել քեզ։ Արև միշտ չես կորցրել։ Ես քեզ շատ եմ սիրում։ Շատ եմ սիրում ու ուզում եմ միշտ կողքիդ լինել։ Չեմ ուզում անընդհատ վեճեր ունենանք, անիմաստ խնդիրներ։ Արև, իմ ուզածն էլ հենց այդ է։ Կներես ինձ Արամ։ Սիրում եմ քեզ։ Ուրեմն լավ կլինի մեզ մոտ ամեն ինչ։ Իհարկե լավ կլինի։ Արամ, ես ուզում եմ երեխա որդեգրենք։